Մայիսի 9-ին Մարիա Թորսուրբեջ միացնում խաղաղության աղոտ քնչեց։ Առավոտյան միաբանական թափորը Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի գլխավորությամբ մուտք գործեց Մայրաթորի Սուրբ Վարդան և Սուրբ Հովանես Մկրտիչ Մատուռ Մկրտարան։ Այնտեղ հայոց հայրապետի հանդիսապետությամբ հոգևոր դասը աղոտ քնչեցրեց Հայաստանի և Արցախի խաղաղության ու ապահովության համար։ Օրդնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որեր գինս ես, Սուրբ Եղիցի անունքո։ Մայրաթորի միաբանները աղոթեցին նաև հայրենյաց պաշտպանների համար։ Արարողության ավարտին հնչեց ամենայն հայոց կաթողիկոսի ուղերձը հաղթանակի օրվա կապակցությամբ։ Նորին սրբությունը կոչ արեց հավատով զորանալ, չվհատվել ու չընկրկել դժվարությունների ու նեղությունների առջև, արթուն պահել այն քաջարի ոգին, որին ապավինած կերտվել են հաղթանակներ երկրորդ համաշխարհային պատերազմում և Շուշին ազատագրելիս։ Անունհոր և որդվո և հոգվույն սրբո ամեն։ Եվ այս է այն հաղթությունը, որ հաղթում է աշխարհին, մեր հավատը։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, հայրական սիրով բերում ենք ձեզ մեր օրհնությունը և բարեմաղթանքները մայիսի 9-ի երկրորդ համաշխարհային պատերազմի հաղթանակի և Շուշիի ազատագրման նվիրական օրվա առիթով։ Այս տոները մեզ համար դարձել են խորհրդանիշը բռնության ու չարի դեմ պայքարի։ Հայրենի հողի վրա անկախ կյանք կերտելու մաքարումի և ազատատենչ ոգու հաղթության։ Քրիստոնյա մեր ժողովուրդը պատմության ընթացքում հաճախ ենթարկվել է արհավիրքների ու նեղությունների, սակայն իր լուսավոր հավատքով ու գալիքի տեսիլքով վեր է հառնել փորձություններից և առաստված ապավինությամբ վերահաստատել իր վճռականությունը արժանապատիվ գոյության և հարատևության։ Ծանր և դժվարին օրեր ենք ապրում այսօր։ Ամենօրյա բռնաճնշումների և նվաստացումների է ենթարկվում շրջափակման մեջ գտնվող Արցախի մեր ժողովուրդը։ Նվազ չեն նաև Հայաստանի առջև հառնած սպառնալիքները, տակավին անհանգիստ են սահմանները, լեցուն թշնամուսադրանքներով ու հարձակումների վտանգներով։ Հայաստան և Արցախ հայրենի մեր երկրի առջև ծառացած մարտարավերները մտահոգություններով ու տագնապներով են համակել հոգիները մեր ժողովրդի զավակների, ինչպես հայրենիքում, այնպես և Սփյուռքում։ Այս ցավալի իրավիճակում անգամ, երբ կորցրել ենք Շուշին և Արցախ աշխարհի զգալի մասը, երբ ունենք հազարավոր զոհեր ու վիրավորներ, բազում գերեվարվածներ ու անահետ կորածներ, մենք նշում ենք այս օրը համոզումով, որ ամուր և անսասան է մեր ժողովրդի ոգին, անկոտրում ապրելու և արարելու կամքը և հաստատուն հայրենիքի հանդեպ նվիրումը։ Սիրելիներ, մայիսի 9-ը ոչ միայն արժևորումն է անցյալի հաղթությանց, այլև ամրագրումը հանձնարու պատասխանատվության, հավատքով և միասնականությամբ կերտելու մեր գալիք հաղթանակները։ Եվ այս է այն հաղթությունը, որ հաղթում է աշխարհին, մեր հավատքը։ Մենք հավատում ենք,
Մեր ժողովրդի աստվածածեր ուժին պարտությունը վերացելու հաղթանակի, մահը կյանքի, ցավը ուրախության։ Հավատում ենք նաև, որ կարող պիտի լինենք մերժել մեզանից վախն ու թերահավատությունը, անտարբերությունն ու հարմարվողականությունը, վստահությամբ, որ համազգային ու այրենական կյանքում պիտի գերակայեն ու հաղթանակեն աստվածսիրությունը, հայրենասիրությունն ու արժանապատվությունը։ Արդ, սիրելի ժողովուրդ Հայոց, ապրենք ու գործենք այս գիտակցությամբ, և մայիսի 9-ը դիտարկենք ոչ միայն երկրորդ աշխարհամարտի Արցախյան հերոսամարտի պատմական իրադարձությունների, Շուշիի ազատագրման նշանակալի թվական, այլ որպես առաքելություն, որպես ջանք և կամք, ուղված նոր հաղթանակների ու ձեռքբերումների կերտմանը։ Ծառացած մարտարավերներին հանդիման մեր պարտքն է լինել միասնական և բոլոր հնարավոր միջոցներով ջանքեր գործադրել հանուր մեր պետականության զորացման, Արցախի ինքնիշխանության ու շահերի պաշտպանության։ Հավատքով զորացյալ մնանք, չվհատվենք և չընկրկենք նեղությունների ու դժվարությունների առջև։ Արթուն պահենք քաջարի նույն ոգին, որ դրսևորվել է մեր ժողովրդի հերոս զավակների կողմից հայրենական մեծ պատերազմում և Շուշիի ազատագրման օրերին։ Աղոթենք միասնաբար արիերկնավոր մեր Տերը և հայցենք, որ օրհնի և իր Սուրբ Աջի հովանու ներքո խաղաղ ու անվտանգ պահպանի Հայաստան և Արցախ հայրենի մեր երկիրը։ Զորացնի մեզանում հույսն ու լավատեսության ոգին, իսեր հայրենյաց և մեր ժողովրդի բարոր ու լուսավոր գալիքի։ Շնորհք, սեր և խաղաղություն դիարն մեր ո Հիսուսի Քրիստոսի, եղիցին ընդ մեզ և ընդամենասյան, այսօր և միշտ, ամեն։ Արարողությունից հետո վեհապար հայրապետն իր օրհնությունը բաշխեց հավատացյալ ժողովրդին։ Այնուհետև նորին սրբությունը հոգևոր դասի ուղեկցությամբ մեկնեց Երևան։ Ամեն տարի մայիսի 9-ին ամենայն հայոց կաթողիկոսը հարգանքի տուրք է մատուցում մեծ պատերազմում զոհվածների հիշատակին։ Այս տարի ևս նորին սրբությունը հաղթանակի զբոսայգում հավերժական կրակի մոտ ծաղիկներ խոնարեց։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի անունից հուշահամալիրի մոտ ծաղկեպսակ տեղադրվեց։ Այստեղ միաբանները և հայ եկեղեցու հովապետը աղոթեցին երկրորդ համաշխարային և արցախյան պատերազմների ընթացքում զոհված հայորդիների, հոգիների խաղաղության և փրկության համար։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Գևոր Կավակյան, Արթուր Մանուչարյան, Մեսրոպ Ավետիսյան, եկեղեցական կյանք։